Մայիսի 3-ին Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցին հիշատակում է Սուրբ Խաչի Երևման տոնը՝ մեկ անգամ ևս հիշելով Տիրոջ՝ խաչի վրա թափված անմեղ արյան շնորհիվ մարդկային ցեղի փրկությունը։ Այս տոնը պատմական մի դեպքի հիշատակություն է, երբ 351 թվականի մայիսին Կյուրեղ Երուսաղեմացի հայրապետի օրոք երկնքում երևում է Փրկչի խաչի նշանը՝ տարածվելով Գողգոթայից մինչև Ձիթենյաց լեռը։ Երկնային հրաշքի շնորհիվ շատերը հավատում են Հիսուսին և մկրտվում։ Այս դեպքի առթիվ Կյուրեղ հայրապետը նամակ է գրում Բյուզանդիայի Կոստանդին կայսրին, պատմելով Երուսաղեմում խաչի երևման մասին և հորդորելով վերջինիս հաստատուն մնալ քրիստոնեական հավատի մեջ։ Մեր բազմադարյան պատմության մեջ ևս քիչ չեն խաչի երևման մասին հիշատակությունները։ Երանելի Կորյունը, ինչպես նաև Մովսես Խորենացին Մաշտոցի մահվան և թաղման կապակցությամբ արձանագրում են, որ Վաղարշապատ քաղաքում օրեր շարունակ խաչի լուսապայծառ նշանը փայլել է այն տան վրա, ուր սուրբը ավանդել էր իր հոգին։ Այդ նույն նշանն էլ առաջնորդ է եղել բազմությանը ամբողջ հուղարկավորության ընթացքում։